E mai masinte. Շատ ճիշտ գնահատական հնչեց, ասված որ իսկ Ադրբեջանը ուզում է խաղաղություն։ Կամ Ադրբեջանի համար ինչքանով անդունելի, այն ինչ որ մենք ասում ենք։ Շատ ճիշտ մտահոգություններ է, բայց խոսքը ուրիշ բանի մասին է։ Երբ որ ես ասում եմ որ մենք մեր առաջ տարածություն ենք բացել, ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ լավ ի վերջո մենք պետք է օրակարգ բերենք հարցեր։ Մենք պիտի լցնենք բովանդակությամբ տարածաշրջանային օրակարգը։ Էդ էլ է նույն պրոցեսի մաս, հերիքա մեզ անընդհատ օրակարգեր պարտադրեն և մատուցեն։ Դուք հասկանում եք, մենք օրակարգ չենք պարտադրել։ Ինչու և ինչքան ենք մենք պահել հողեր։ Պահել ենք այնքան և որովհետև քանի դեռ շատերին դա ձեռնտու է եղել։ Ախր եկեք կսա հասկանանք լավ ինչքան կարելի է։ Աստվա էլի ավակ ուրբաթ, էլի աստվածաշունչ, ասում է պիտի նայես և պիտի չտեսնես։ Պիտի լսես և պիտի չիմանաս։ Հերիք եկեք այսքան նայել ենք, եկեք տեսնենք, այսքան լսել ենք, եկեք իմանանք, որովհետև հիմա մենք չենք խոսում ուղղակի ինչ-որ ընթացիկի, մենք խոսում ենք Հայաստանի և Արցախի լինել չլինելու մասին։ Հայաստանը և Արցախը միջայլոց, այս շատ կարևոր մի բան է, դրանք ընդամենը հողակտորներ չեն։ Որովհետև Հայաստանի բոլոր հողակտորներն էլ երբեմնի այսօր կան երկրագնդի վրա և գոյություն ունեն։ Հայաստանը մարդիկ են, կարգավիճակ է, պետություն է, միջազգային իրավահարաբերության սուբյեկտ է։ Ես ենք մենք ուզում։ Եվ այո, մեր շուրջ ահավոր մեծ ագրեսիվություն կա։ Եվ այդ ագրեսիվությունը մենակ ենտեղ չի, որտեղ մենք տեսնում ենք։ Այդ ագրեսիվությունը բազմաթիվ այլ տեղերում կան։ Ինչ է պետք անել հես ագրեսիվության նկատմամբ, պետք է կառավարել այդ ագրեսիվությունը։ Պետք է կառավարել այդ ագրեսիվությունը, ուրիշ տարբերակ չկա։ Եվ ես շատ